Աստծուն հավատում եք։ Հա, Աստծուն շատ խիստ հավատում եմ։ Ես որ պատերազմի դաշտում սաղ եմ մնացել, սա ես որպես Աստծու որդի ինձ Աստված է պահել։ Էնես փորձակների միջից եմ պրծել պատերազմի ժամանակ, որ ոչ ոք չէր հավատա, որից դու կարաս սաղ մնաս։ Դա Աստծու կամեցողությունն էր։ Աստված դենց է կամեցել, դենց էլ կատարվել է։ Միքայել պապ, քաղաքապետանը ձեզ 1 միլիոն դրամ տվեց երկարակեցության համար, լավ չէ։ Ինձ համար իմ ուրախություն չէր։ Ես կյանքիս մեջ 10% փող եմ ունեցել։ Ես շատ հարուստ եմ եղել։ Այնպես որ ինձ հետաքրքրություն չէր առաջացնում։ Չուրախացաք, որ 1 միլիոնը տվեցին։ Ինչ ուրախանամ ես։ Ուրախանալն է, որ զգում եմ ինձ հաշվի են առել տվել են։ Թե չէ ես կյանքում գլխիս մազի չափ փող եմ ունեցել։ Իմ փողը ձիթանք ունեի։ Ձեթ արտադրող ցեղ էր։ Սեմուշկի ձեթ, կծավատի ձեթ, կակաոյի ձեթ, շոկոլադի համար։ Ես փող շատ եմ ունեցել։ Այնպես որ ես կարիք չեմ եղել փողի։ Քաղաքապետարանից էլ եկան, վետերանների գրասենյակից էլ եկան։ Թե ես ինչ եմ արժանացել դրան։ Երկար ես ապրել։ Ես ով եմ, որ ինչ-որ մեկին պետք եմ։ Ես ոչ մի բան եմ։ Փողից ընդհանրապես գլուխ չեմ ունեցել։ Ես սիրել եմ փողից հեռու մնամ։ Չեմ սիրել։ Մարդիկ դաստով տնում են ջեբը, լոպազանալու համար ցուցե։ Ես մի 100 ռուբլի կամ 200 ռուբլի տնում էի գրպանից, բոլա։ Ես լոպազություն չէի սիրում։ Ես խմիչքից հեռու եմ, ով խմիչքը շատ օգտագործում, շուտ եմ մահանում։ Ես ընդհանրապես խմիչք չեմ օգտագործել։ Չնայած առած գործարանը կողքներս էր, գինի արաղ լիքն էր մեր տունը։ Մինչև անգամ նոր տարում ես ոչ մի բաժակ խմիչք չեմ օգտագործել։ Չէի սիրում, խմել չէի սիրում։ Շատ եք ծխում։ Հա։ Ծխելը շատ եմ ծխում։ Առաջ չէ իմացել եմ շատ ծխել։ Դեռ պարգած եմ, պարգածտեղ ծխում եմ, ուրիշ ինչ պետք անեմ։ Որտեղ եք աշխատել։ Չերեմուշկայի մագնիտոֆոնի գործարանում։ Հենց այն ժամանակ ավտոյի մագնիտոֆոններ սկսին արտադրել, այդ հենց մեր գործարան էր արտադրում։ Վրաստանից գալիս են հարյուրներով տանում էին։ Մագնիտոֆոն մեր հիմնարկը սկսեց արտադրել։ Քարտաշ չեք եղել։ Եղել եմ։ Ինչ եք սարքել։ Որ շենքերն եք սարքել։ Արարատ գործարանի վրա այդ վիրևի քանդակները իսաղ իմ արած գործն է։ Եվաղ տես քարտաշություն էի անում։ Հետո արդեն մի հին բաներ կար, քանդակ էին անում, ասում ես իրակ պետք է կարանան քանդակ անել, ես չպետք է կարանամ։ Ու սկսեցի քանդակ անել, շատ հաջող ստացվեց։ 8 տարի տրելեբուզի շոֆեր եմ աշխատել։ Ու ես դարմանում եմ, ես մի հիմնարկում այդքան երկար չէի աշխատում։ Այդ ոնց եղավ, որ տրամվայ տրելեբուզի պարկում 8 տարի տրելեբուզ եմ քշել։ Մի 3-4 տարի աշխատում էի, դուրս էի գալիս ուրիշ հիմնարկ էի մտնում։ Գործի տեղ ես ոչ մեկ հետ չեմ կռվել։ Սուտասաններին ոնց եք վերաբերում։ Սուտը ոնց եք տանում։ Սուտ խոսալ չեմ սիրում։ Սուտ խոսալ մեկ էլ խաբեբայություն չեմ սիրում։ Ինչքան դառնալի ճշմարտությունը, պետք է ճշմարտություն ասես։ Թող դառը լինի, բայց ճշմարտությունը մեկն է։ Երկու ճշմարտություն չկա։ Երկար ապրելու համար պիտի բարի լինել, Միքայել պապ։ Ես այդ մեկը չեմ կարող ասել, դա Աստծու կամքն է։
Երբ ուզենայի վախտել կմերցնի։ Իհարկե բարիությունը լավ բան է։ Չար մարդիկ շուտ են մահանում, էդ էլ ասեմ։ Բարի մարդիկ երկար են ապրում։ Եթե ուրիշին դու չարություն անես, այդ չարությունը քու գլխին կգա։ Ավելի լավ է կարաս լավություն արա, չես կարա, վատություն էլ մի արա։ Ինչ խորհուրդ կտաք երիտասարդներին, ոնց ապրեն կյանքը, որ երկար ապրեն։ Նախ, եթե տղամարդը խմիչքից հեռու պահի, եթե կինը թող աշխատի, քիչ ջղայնանա, քիչ ներվայնա, ամեն բանի տեղ չեն դնում, գցում են անգաջի հետևը, որ ուզում ես երկար ապրես։ Իսկ եթե դու ամեն ինչը բանի տեղ դնես, երկար չես կարող ապրի։ Կյանքում ամենակարևորը ինչ է։ Ամենակարևորն է, որ ինքդ քեզ հավատաս։ Ինքդ քեզ որ հավատացիր, ինքդ քեզ որ խորհուրդ կտաս, դա ամենակարևորն է։ Ուրիշի խորհուրդին մի նայի։ Նրանք կարող են դիտավորել վատ խորհուրդ տան։ Դու ինքդ մտածիր ու խորհուրդը եւ դրանով առաջ գնա։ Կարելի է ընկերոջից խորհուրդ հարցնել բան, բայց ամենակարևոր դու հույսդ քու վրա։ Ուրիշը կարող է խորհուրդ տա, մեկը կարող է ճիշտ խորհուրդ տա, մեկը դիտավորել սխալ խորհուրդ տա։ Դրա համար դու հույսդ քու վրա։ Ուրիշի հետ գործ չունես։ Մարդկանց ինչ ասենք, ասենք Միքայել պապը ձեզ ինչ մաղթեց։ Ժողովրդին խորհուրդս հետևյալն է։ Իրար մի նախանձեք, չարություն մի արեք մեկը մեկի նկատմամբ, աշխատեք իրար հետ համերաշխ ապրել։ Եթե չեք կարա որևէ մեկին լավություն անել, գոնե վատություն էլ մի արեք։ Այդքան բան կկամենամ, բայց ինչքան կարաք իրար հետ սերտ կապեր ունեցեք։ Ես վատ չեմ ապրել, լավ եմ ապրել, լավ ծանոթներ եմ ունեցել, բայց հիմա ոչ ոք չունեմ։ Ապագայի ինչ պլաններ ունեք։ Ապագայի ես ոչ մի բան էլ չունեմ։ Իմ ամեն ինչը վերջացած է։ Ես հիմա ոչ մի բան չունեմ։ 100 տարեկան ինչ պետք է մնա։ Նորից 100 տարի էլի ապրեմ։ Չէ, չեմ ուզում։ Էդ էլ շատ է։ Ես սրանից 20 տարի առաջ պետք է մահացած լինեի։ Հետո այն վաղտ ով էր մտածում շատ ապրելու, քիչ այն վաղտ ապրելու մասին ոչ ոք չէր մտածում։ Ես հիմա են մտածում, վայ երկար ապրեմ, թող ջայրամ թող երկար ապրվի, կարճ ապրի, բայց մարդավարի ապրի։